վստահ եմ բոլորդ էլ գիտեք, որ Trio Studio-ում գործում է 3 բաժին։ Բարային բաժին, որի ռիթմերը մենք զգացինք ամենասկզբում, վոկալի բաժինը, որի հնչյունները մենք լսեցինք հենց նոր, և դերասանական բաժինը, որի սաները ձեզ կներկայացնեն տարբեր տեսակի հումորային համարներ, որոնցից մեկն էլ հենց հիմա կտեսնեք։ Մենք բոլորս գիտենք, որ փոքրերը շատ հաճախ սովորում են մեծերից։ Վերջին 30 տարիների ընթացքում Հայաստանի Հանրապետությունում շատ տարածված է ցույցեր անելը։ Փոքրերը հասկացել են բանաձևը, ցույցերի միջոցով հասնել իրենց նպատակներին, եւ հիմա կփորձեն։ Իսկ ինչպեսին կլինի մանկական ցույցը, եթե երեխաները բողոքեն դպրոցից։ Հենց հիմա կտեսնենք։ Որի շնորհիվ կբացահայտենք մեծերի անարդարությունները փոքրերի հանդեպ։ Կեղծիքը, որը նախնիները փոխանցել են սերնդես սերունդ։ Մեզ միշտ կապել են կապել, որ դպրոցը մեր երկրորդ տունն է, սուտա։ Բա որ դպրոցը մեր երկրորդ տունն է, խեն բուֆետի ուտելիքները մեր վրա ծախում։ Այդ նույնը, ոնց էլ հաց ու տուտես վերջացնես, վերջում մաման հաշիվը բերի, ամոթ։ Բա որ դպրոցը մեր երկրորդ տունն է, ինչի ես իմ տան մեջ զուգարան գնալու համար պետք է պարտադիր հարցնեմ։ Միակ լավ բանը այն է, որ զուգարանի կրիշկան չբարձրացնելու համար ոչ ոք դրա չի խոսում։ Ու գիտեք ինչի, որովհետև ունի տասի կրիշկա չկա, ունի տաշկա, պապասովի է։ Բա որ դպրոցը մեր երկրորդ տունն է, ինչի՞ ա մեր տան մուտքը պահակը հսկում։ Նենց մենք այդքան հարուստ ենք, որ պահակ ենք պահում։ Բա որ այդքան հարուստ ենք, ինչի՞ են մեր տան պարկետները թրած։ Պարկետները թրած, պարկետները թրած, պարկետները թրած։ Բա որ մենք այդքան հարուստ ենք, ինչի՞ ա մեր տան սեղանները փորագրած, պատերին գրած, պատուհանների ապակիները կոտրած, մի հատ էլ վրա թելեֆոն քաշած։ Ահա ճիշտ է։ Փաստորեն մենք հարուստ ենք, ուղղակի մեզ թալանել են։ Կեչ, կեչ, պեպիտաս։ Ուստեղան մի շատ կարևոր հարց է առաջանում։ Բայց մեր շկոլը մեր երկրորդ տոնն է։ Բախը մեր անները շկոլի սեփական ցամփը կայականում կավիճ։ Значи школ մեր երկրորդ տոնը չի։ Школа մեր տոնը չի։ Школа մեր տոնը չի։ Школа մեր տոնը չի։ Վերջապես եկեք հասկանանք, եթե դպրոցը մեր տունն է, մեր տունն էլ է մեր տունը։ Հիմա մենք որտե՞ղ ենք ապրելու։ Դպրոցում թե մեր տանը, հո մեր տեղից չեն կիսվելու։ Կիսվելու ենք, բա ինչ ենք անելու։ Սա նշանակում է, որ դպրոցը մեզ բաժանում է երկու մասի։ Մենք տուն չենք տա, որ այս Թույլ չենք տա։ Թույլ չենք տա։ Թույլ չենք տա։ Թույլ չենք տա։ Մեզ խաբել են նաև, որ ուսուցիչը մեր երկրորդ մայրն է։ Բա որ ուսուցիչը մեր երկրորդ մայրն է, ինչի՞ է դաս ճանելու համար մեզ երկուս ա դնում, ինչի՞ չստիկով չի ծեծում։ Մի րոպե։ Բա որ դպրոցը մեր երկրորդ տունն է, ուսուցիչները երկրորդ մայրը։ Բա որ տենց է, ինչի՞ է, որ ես մտնում եմ դասարան, ընկեր Կարապետյանին ասում եմ. Մամ, հաց սիրուտ եմ, փոխարակ հաստին ուտեմ անդյունա կանգնասում, հիմա ես չեմ ասկանում, բա դու մեր ես։ Բա դու մեր ես, բա դու մեր ես, բա դու մեր ես։ Բա որ ուսուցիչը մեր երկրորդ մայրն է, եվ որ ես տակություն եմ ունենում, ինչի՞ է մաման ինձ ուղարկում տուն, ինչի՞ համար մամին չի դնում, հիմա չեմ ասկանում, բա դու մեր ես։ Օրինակ այս կյանքից օգնած ողջ աշխարհն է քնած, արթուն է միայն ընկեր Վարդանյանը, ընկեր Վարդանյանը մեր տան, ու ամենակարևորը, ինչի՞ համար են մեր մամաները 45 րոպե
հասատուն երկարենը իմ ակնդրեցքում է նկնե համար, որ ես իրանացում եմ, մամա! Պարձվումա, որ ընկեր կարենը, ոչ թե մեր երկրորդ մայրնա, այլ երկրորդ հայրը, ես չեմ ասկանում, սա դպրոցը, թե հնկական կինո։ Հոպ, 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 մի ռոպե, մի ռոպե, մի ռոպե, լավ ասենք, թե ընկեր կարենը մեր երկրորդ հայրնա, բախի մեր հերը մեզ փող չի տալի, եթանք մեզ շորու կոշի կառնենք, խիա մեր ատեցը տես քձիբ, քձիբ, ատեց, քձիբ, ատեց, քձիբ, ատեց, ինչի, ինչ են ուրիշների պապաները, նախագահ, բիզնեսմեն, բանկի աշխատող, իսկ իմ պապան Սպարտիվկա եւ Սուլիչով ֆիզկուլտուրայի դասատու։ Էդ Աբիդնը ժը։ Աբիդնը ժը։ Աբիդնը ժը։ Եթե դպրոցը մեր երկրորդ տունն է, իսկ ուսուցիչները մեր երկրորդ մայրերը, ուրեմն դասընթացիներն են, մեր քուրերն ու եղբայրներն են։ Այդ դեպքում ինչ են իմ բոլոր քուրերն ու եղբայրները, իմ տարիքի, մերը մամա, եթե ճագար։ Եթե մեզ այդ քախապել եք, մենք չեր կտում սովորել այս դպրոցում։ Եվ ուրեմն առանց դպրոց Հայաստան, առանց դպրոց Հայաստան, առանց դպրոց Հայաստան։ Սիրել երսադիտողներ, մենք հիմա գտնում ենք Երևանի դպրոցներից մեկի բակում, որտեղ աշակերտները կազմակերպել են անհնազանդության ակցիա։ Եկեք մոտենանք և տեսնենք, թե ինչ պահանջներ ունեն։ Բարև ձեզ։ Ոայ, քուրիկ ջան, իսկ մի նկարես, ռոզիսկի մեջ եմ։ Բարև ձեզ, ինչ պահանջներ ունեք։ Ես ոչ մի պահանջ չունեմ, այս երեխեքն է, որ հավաքվելն է, սադրիշներ են, դպրոցը միշտ եղել է, կա ու պտի լինի։ Շնորհակալություն։ Գիտեք ինչի ատենց խոսում, որովհետև ինքը տնորենի տղեն է։ Հլա, հոպ, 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 արա քեզ չեմ ասել տանից դուրս չգա, ցույցի չգնաս։ Պապ, մենք եկել ենք պայքարելու մեր իրավունքների համար։ Արի տուն, ես քո տունը կպայքարեմ։ Պապա, թող, պապա։ Սիրելի երսադիտողներ, դուք հենց նոր տեսաք, թե ինչպես է ցուցարներից մեկի հայրը միշտ ուշք իր առելով բերման ենթարկում սեփական երեխային։ Սա ցուցարների իրավունքի կոպիտ խախտում է, եւ ես կարծում եմ, որ ցուցարները կոպիտ պատասխան կտան այս քայլի համար։ Նկարում եք, նկարեք։ Հարգելի հայրենակիցներ, այնպես չէ, որ մենք գոհենք մեր կենսաբանական ծնողներից։ Դուք հենց նոր տեսակ, թե ինչ կատարվեց։ Եթե Եվրոպայում հայր իրեն այսպես պահեր, կդատապարտվեր ազատ ազրկման։ Իսկ Հայաստանում երեխաների իրավունքները ոտնահարված են, եւ մենք պետք է պայքարենք։ Պայքար! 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 Այլի ճիշտ ասում։ Ինչու են աշխարհի ծնողներից մեր հայ ծնողները տարբերվում։ Եթե Եվրոպայում երեխան միամիտ ընկնում է, ծնողը նրան օգնություն է ցուցաբերում։ Իսկ մեզ մոտ հենց ընկնում եք մաման ասում է. «Տո լավ եղավ, թաղեմ բո այդ քեզ հազարած այդ բորձուրի վրա եւ մի քայլի»։ Ախր ինչի մամա ջան։ Ախր ինչի մամա ջան։ Ախր ինչի մամա ջան։ Ախր ինչի մամա ջան։ Ինչու աշխարհի բոլոր պապաները անգիր գիտեն իրենց երեխու տարիքը։ Իսկ մեր մոտ պապաները միշտ հարցնում են. «Արա դա որ դասարան է»։ Դասիպը! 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 Ինչու են ամբողջ աշխարհի տաղանդավոր երեխաները երիտ ունենում բեմերի վրա, իսկ մեր մոտ քեֆերի ժամանակ աթոռի վրա ու հարփած հանդիսատեսի առաջ։ Սա երեխայի իրավունքի ոտնահարում է։ Լավ չես պապա ջան։ Լավ չես պապա ջան։ Երեխաներ, ես նկատում եմ, թե ինչպես է հերվից ցուցարներին մոտենում դպրոցի տնորենը։ Եկեք մոտենանք եւ տեսնենք, թե ինչպես կավարտվեն բանակցությունները։ Բարև ձեզ, ընկեր Թումանյան, ինչպես կարձականքեք այս բոլոր բողոքներին։ Ձեր բողոքի ձայնը հասնում էր այնտեղ։ Ես հասկանում եմ, որ ծնողները մեղավոր են։ Այո, ես հասկանում եմ, որ դպրոցը ինչ-որ տեղ մեղավոր է։ Բայց ինչի է թվում, որ դուք ոչ մի մեղավորություն չունեք, որ դուք մաքուր եք, բողոքներ եք ներկայացնում, դուրս եք եկել, ցույցեր եք անում, սա ինչ վիճակ է, որ դասի չեք գալիս,
ուշանում եք։ Ասում եք, գիտեք, լիֆտի մեջ ենք մնացել, ուղղակի չենք հասրել, գանք մնացել ենք։ Ձեր ասում եմ, ենք հավատում ենք, որ դուք լիֆտի մեջ եք մնացել։ Չեք ուզեցել դասի գաք։ Ինչի՞, որտեղ պատրաստ չեք եղել։ Դուք էլ ձեր թերություններն ունեք։ Դուք էլ ձեր սխալը ունեք։ Եկեք մի բան հասկանանք, եւ մենք, եւ դուք, եւ ծնողները։ Դպրոցը մեզ պետք է։ Դպրոցը մեր երկրորդ տունն է։ Ինչի՞։ Որովհետեւ այնտեղ ինքան երկար ժամանակ ենք անցկացնում։ Եկեք միասին պայմանավորվենք։ Ու հասկանանք, որ պիտի սիրենք մեր դպրոցը։ Ընդունենք, որ դպրոցը մեր երկրորդ տունն է։ Ընդունենք ուսուցիչներին մեր երկրորդ ծնողներ, այո, որովհետև նրանք ամեն ինչ ճանաչում են։ Այ, եթե մենք լինենք ծնողասեր, մենք լինենք հայրենասեր, մենք հարգենք ծնողներին, մեծերին, տատիկ-պապիկներին, հավատացեք, որ այդ դեպքում մենք ունենանք լիարժեք, հզոր սերունդ։ Գեցե մեր նոր սերունդը։ Գեցե մեր նոր սերունդը։